Պահպանել ու տարածել ազգային արժեքները, դրանք դարձնելով նաև միջազգային, ցանկությունն արդեն իրականություն է։ 18 երկրի 25 ներկայացուցիչ է մասնակցում Մեսրոպ Մաշտոցի անվան մատենադարանում անցկացվող հիշողության կերպարանքներ կոչվող գիտագործնական սեմինարին։ 14-րդ անգամ անցկացվող միջոցառմանն այս տարի առաջին անգամ մասնակցում են նաև գիտնականներ ու մասնագետներ Չինաստանից, Ճապոնիայից, Չեխիայից ու ոչ միայն։ Ինչպես անցած տարի, այս տարի ևս Արարատ բանկը համաֆինանսավորում է սեմինարը Կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարության ու Եվրամիության հետ համատեղ։ Մենք ընդհանրապես ուզում ենք, որ մատենադարանի հետ կապված բոլոր միջոցառումները դիտվի, որ Արարատ բանկը կիսում է բոլոր այն արժեքները, որ մենք տեսնում ենք եւ արժեքավորվում են մատենադարանում։ Մենք ուզում ենք հասարակությանը ներկայանանք որպես այդ արժեքների կիսող, արժեքները կրող մի կառույց։ Մատենադարանում են պահվում հայերեն ու օտարալեզու բացառիկ ու արժեքավոր ձեռագրեր։ Ձեռագրերի պահպանումը նախնիների գրավոր արժեքի իմացության հանդեպ բացառիկ պատկառանքի դրսևորում է։ Մատենադարանի աշխատակիցները ոչ միայն ներսում են ձեռագրերի վերականգնմամբ զբաղվում, այլ նաև Հայաստանի սահմաններից դուրս։ Վերականգնողների աջակցությամբ Երուսաղեմում հայոց պատրիարքությունում հիմնվել է վերականգնման բաժին։ Բոստոնի հայկական թանգարանում վերականգնել են հայկական ձեռագրերը։ Հայ մասնագետներն այժմ Սուրբ Ղազար կղզում են, տեղադրում են թվայնացման բարձրակարգ սարքը։ Համագործակցում են նաև Անտիլիասի Մեծի տանն Կիլիկիո կաթողիկոսության հետ, ու պատահական չէ, որ անցկացվող հիշողության կերպարանքներ կոչվող գիտագործնական սեմինարի շրջանակում առաջին անգամ հոգևոր ձեռագրատան ներկայացուցիչների համար ծրագիր ունեն։ Շուրջ մեկ շաբաթ նրանք առանձին ծրագրով մեր վերականգնման մասնագետների հետ պետք է ծանոթանան վերականգնման process-ի կարևոր այդ ընթացքին եւ նրբություններին։ Մատենադարանի ու Արարատ բանկի համագործակցությունը ավելի քան 2 տարվա պատմություն ունի։ Բանկի աջակցությամբ 2024 թվականին ստեղծվել է Մատենադարանի ձեռագրերի կենսաքիմիական հետազոտությունների լաբորատորիան։ Բացի նյութական աջակցությունը, ֆինանսական աջակցությունը ունի երկուստեք նաև բարոյական նշանակություն, որովհետև իսկապես Մատենադարանային հաստատությունն է, այն կենտրոնն է, միջազգային հնչեղության ու վարկանիշի այն կառույցն է, որ ենթադրում է համահայկական մասնակցություն, համահայկական ներգրավվածություն, որովհետև սա մեր անձնագիրն է քաղաքակրթական աշխարհ եւ դեպի քաղաքակրթություն։ Ես երախտապարտ եմ Արարատ բանկի ղեկավարությանը կենսաքիմիական լաբորատորիայի ստեղծմանն աջակցելու համար։ Արարատ բանկի աջակցությամբ արդիականացվել են Մատենադարանի տեսահսկման ու անվտանգային համակարգերը։ Այսօր արդեն մենք ունենք ամբողջապես արդիականացված տեսահսկման համակարգ, շուտով կտեղադրվեն նաև մուտքերի վերահսկման սարքավորումները եւ այդ իմաստով նույնպես Արարատ բանկի աջակցությամբ մենք կդառնանք ժամանակակից արդիական կառույց։ Արարատ բանկն առաջին ֆինանսական հաստատությունն էր, որ սկսեց համագործակցել Մատենադարանի հետ, արձանագրում է Մատենադարանի տնօրենը։ Մենք սահմանել ենք Մատենադարանի բարերար ոսկե մեդալը, որ տրվում է Մատենադարանի գործունեության մեջ բացառիկ կարևոր դերակատարություն եւ ներդրում ունեցող կազմակերպություններին եւ անհատներին եւ տնօրինության որոշմամբ այսօր Արարատ բանկին շնորհվում է բարերար Մատենադարանի ոսկե մեդալը, այնուհետեւ թանգարանում պատվո կամարի մեջ կբացվի նաեւ բանկի անվանումը։ Ֆինանսական կառույցը օրինակ դարձավ մյուսների համար։ Արարատ բանկին շնորհվեց Մատենադարանի բարերար ոսկե մեդալը։ Մեր օրինակով արդեն կան կառույցներ, որոնք փորձում են հերթ չտալով նաև Մատենադարանի հետ համագործակցեն։ Արդեն Մատենադարանում գտնվել է ամբիոնին մոտենալը, խոսելը եւ նաև Մատենադարանի կողմից ոսկե մեդալ ստանալը որպես ֆինանսական կառույցի մենք համարում ենք շատ արժեքավոր երևույթ։ Մեր ուղղվածությունը հիմնականում մարդկային արժեքների, մշակութային արժեքների կրթության ուղղված միջոցառումներն են։ Մենք շնորհակալ ենք, որ դուք մեզ վերաբերվում եք որպես ձեզնից մեկի։ Մատենադարանի աշխատակիցներն էլ օրինակ են Արարատ բանկի համար, արձանագրում է Մհեր Անանյանը։ Մատենադարանի աշխատակիցները տնօրեն Խզմալյանից մինչև տեխնիկական աշխատանքներ կատարողը մեծ նվիրումով են իրենց աշխատանքը կատարում եւ նույնիսկ մենք օրինակ ենք վերցնում նման աշխատակիցների ազգանվեր աշխատանքի կատարման այդ մշակույթից եւ նաեւ փորձում ենք մեր ֆինանսական կառույցում այդ արժեքները արժևորել նրանով, որ յուրաքանչյուր մարդ իր աշխատանքը պետք է կատարի մեծ նվիրումով։
Արարատ բանկը դարձել է Մեսրոպ Մաշտոցի անվան մատենադարանի ժառանգության, անվտանգության պահպանման համակարգի պատասխանատուն բոլոր իմաստներով, ձեռագրերի վերականգնումից մինչև երկու կառույցների հին ու նոր մասնաշենքերի անվտանգության համակարգ։ Տեսահսկման համակարգը արդիականացված է, տեղադրված են նոր սերնդի սարքավորումներ։ Հասմիկ Դիլանյան, Սամվել Գալստյան, Ռադիոլուր։